Կտիր քեզ, կտիր քո թաղամասը։ Հավաքագրիր Tesco Kitchi վերստուգիր տվյալները ընտրողների միասնական ցուցակում։ Մուտքագրիր անձնական համարը, ազգանունը, անցիր անվտանգության միջոցները, քարտեզի միջոցով տես, թե որտեղ պիտի քվիարկես ընտրության օրը։ Տվյալները վերստուգիր համակարգչի բջջային հեռախոսի, պլանշետի և արագ վճարման ապարատի միջոցով։ Հաշվի առ, ցուցակում փոփոխությունների պահանջը հնարավոր է մինչև հոկտեմբերի 10-ը։ ԿԸՀ ժողովրդավարության ծառայություն։